Գաղտնիք չէ, որ պետության հիմքը դա կայացած փոքր եւ միջին բիզնեսն է։ Գաղտնիք չէ, որ բիզնեսի շարժիչ ուժը դա գովազդն ու մարքեթինգն է, որոնք հիմնականում հասանելի չեն փոքր եւ միջին բիզնեսի համար։ Կարևորելով փոքր եւ միջին բիզնեսի դերը Հայաստանի տնտեսության զարգացման գործում, Կենտրոն հեռուստաընկերությունը ներկայացնում է սուբսիդավորված եւ իրական զեղչված գովազդային եւ մարքեթինգային փաթեթներ, հենց փոքր եւ միջին բիզնեսի համար։ Փաթեթներ 3-ից 12 ամիս ժամկետով բացառիկ ծածկագներով հատուկ փոքր եւ միջին բիզնեսի համար։ Կենտրոն, միասին մենք կարող ենք։